պետք է անպայման լինի քո ճամպրուկում՝ լիցքավորիչ թե արևային ակնոց։ Արևային ակնոց։ Որ քաղաքում է մարդկանց street style-ը քեզ ամենաշատը ոգեշնչել։ Միանշանակ Փարիզ։ Մայրամուտ Թայլանդում թե առավոտյան սուրճ Վիեննայում։ Մայրամուտ Թայլանդում։ Շատ լավ։ Քեզ ո՞րն է ավելի բնորոշ՝ 3 զգեստ 10 օրում, թե 10 զգեստ 3 օրում։ 3 զգեստ 10 օրում։ Լավ։ Իտալիայում հանգիստ, թե Դուբայի շքեղությունը։ Իտալիայում հանգիստ։ Ֆրանսիայում կրոասան ուտել, Ֆրանսիայում կրոասան ուտել։ Բայց դու ինչ գիտես, երկրորդը կարող է ավելի հետաքրքիր լինել։ Վստահ եմ։ Դա երկրորդ տարբերակը Վենետիկում պաստա ջրանցքի կողքը։ Ֆրանսիայում կրոասան ուտել։ Հասկացա։ Որ քաղաքում ես քեզ զգացել ավելի տեղացի։ Բալիում։ Չէ, կներես, Փարիզում։ Էլի Փարիզ։ Շատ լավ։ Միլանում պատահաբար fashion show գտնելու մասնակցել, թե Աթենքում հնագույն տաճարի մոտ reel նկարել։ Միլանում fashion show-ի մասնակցել։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը, որ աստղային մայրիկի հետ կճանապարհորդեիր։ Կարծում եմ Keira Knightley։